Խորհրդարանի նախագահը հայտարարում է, որ Եվրամիությունը փորձում է շրջանցել Վրաստանում գործող օրենքը իր կողմից կառավարվող ոչ կառավարական կազմակերպություններին գումար տրամադրելու համար։ Շալվա Պապուաշվիլին նշվածն ապացուցելու համար սոցիալական ցանցերում հրապարակել է լուսանկարներ եւ գրանցման փաստաթղթեր։ Նրա հայտարարությամբ կան Եվրամիության սխեմաներ Վրաստանի վրա քաղաքական ազդեցություն ձեռք բերելու համար, որն արտահայտվում է քաղաքականության մեջ գումարի հոսքով։ Հետևաբար Եվրամիությունը պետք է պատասխանի այն հարցին, թե ինչպես է հաշվառվում ֆինանսավորումը։ Շալվա Պապուաշվիլիի խոսքով Խարդախ ծրագրերը Եվրոպայի կենտրոնում են ստեղծվում, որպեսզի Վրաստանի դեմ քաղաքական գործընթացները ֆինանսավորեն։ Մեծ Բրիտանիան եւ ԵԱՀԿ-ի 23 երկրներ Վրաստանի նկատմամբ ակտիվացրել են Մոսկվայի մեխանիզմը եւ պահանջում են փորձագիտական առաքելություն ստեղծել։ Հայտարարության մեջ կարդում ենք, որ առաքելությանը կհանձնարարվի Վրաստանում մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների հետ կապված վերջին իրադարձությունների փաստաթղթավորումը, գնահատել այդ իրադարձությունների ազդեցությունը քաղաքացիական հասարակության, լրատվամիջոցների ազատության, օրենքի գերակայության եւ դատարանի անկախության, քաղաքական պլյուրալիզմի եւ ժողովրդավարական հասարակության այլ կառուցվածքային բաղադրիչների վրա, ինչպես նաև պատրաստել առաջարկություններ մտահոգիչ հարցերի լուծման վերաբերյալ։ Հայտարարության ստորագրողները կոչ են անում Վրաստանին համագործակցել առաքելության հետ։ Հոկտեմբերի 4-ի գործով տեղի է ունեցել հերթական դատական նիստը։ Խորհել են Եվա Շաշիաշվիլիի, Գեորգի Չախունաշվիլիի եւ եւս 13 անձանց դրվագների վերաբերյալ։ Նշված անձանց մեղադրանք է առաջադրվել Վրաստանի քրեական օրենսգրքի 19-222-րդ հոդվածի 2-րդ մասի այ ենթակետով, որը ի նկատի ունի ռազմավարական եւ հատուկ նշանակության օբյեկտների զավթման եւ շրջափակման փորձ, կատարված խմբակային կերպով։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը համաձայնել է իր խնդրանքին, որ Ռուսաստանը մեկ շաբաթ չռմբակոծի Կիևը եւ այլ քաղաքներ։ ԱՄՆ-ի նախագահը խնդրանքի պատճառը նշել է Ուկրաինայում տիրող ցուրտ եղանակը։ Reuters-ի տվյալներով Ուկրաինայում ջերմաստիճանը հաջորդ շաբաթ կհասնի -30 աստիճան Ցելսիուսի, ինչը ռեկորդային ցածր ցուցանիշ է։ Գերմանիան քննարկում է իր եվրոպացի դաշնակիցների հետ համատեղ միջուկային հովանոցի ստեղծման հարցը, հայտնում է Ֆրիդրիխ Մերցը։ Նրա խոսքով եվրոպական երկրները սկսում են խորել համատեղ միջուկային հովանոցի գաղափարների վերաբերյալ, որոնք կլրացնեն Միացյալ Նահանգների հետ գործող անվտանգության համաձայնագրերը։ Ֆրիդրիխ Մերցը հայտնել է, որ Գերմանիայի պայմանագրային պարտավորությունները չեն խանգարում նրան համատեղ որոշումներ քննարկել իր գործընկերների հետ։ Վրաստանի տնտեսությունը 2025 թվականին աճել է 7,5%-ով, տեղեկությունը հաղորդում է ազգային վիճակագրական ծառայությունը։ 2025 թվականի դեկտեմբերին աճի ուղղությամբ զգալի ներդրում են ունեցել հետևյալ ոլորտները՝ վերամշակող արդյունաբերությունը, տեղեկատվությունն ու հաղորդակցությունը, տրանսպորտը եւ պահեստավորումը, հյուրանոցներն ու ռեստորանները։ Անկման միտում է նկատվել շինարարության ոլորտում։ Ներքին գործերի նախարարի տեղակալը հանդիպել է թուրք գործընկերոջ հետ։ Կողմերը քննարկել են իրավապահ ոլորտում առկա գործընկերությունը, դրա խորացման հեռանկարները եւ համագործակցության առաջնահերթ ոլորտները։ Հատուկ ուշադրություն է դարձվել հանցագործության դեմ պայքարի հարցերին եւ այդ առումով երկկողմ հարաբերությունների ընդլայնման կարեւորությանը։ Ընդգծվել է նաեւ ոստիկանության ատաշեների հատուկ դերը գերատեսչությունների միջև գործընկերության ամրապնդման գործընթացում։ Եկամուտների ծառայությունը երկրի մասշտաբով մշտական ռեժիմով վերահսկողություն է իրականացնում փայտանյութի արտադրանքի առք ու վաճառքին։ Հարկվճարողների գործունեությունը ուսումնասիրվում է տեղում այցելություններով։ Նմանատիպ գույքագրում է անցկացվել 130 ձեռնարկատեր սուբյեկտների հետ 3 քաղաքներում՝ Թբիլիսիում, Քութայիսիում եւ Բաթումիում։ Եկամուտների ծառայությունը կոչ է անում հարկվճարողներին պահպանել Վրաստանի հարկային օրենսդրությամբ սահմանված պարտավորությունները։ Մեքսիկան ունի հիանալի եւ բարձր ինտելեկտ ունեցող առաջնորդ, գրում է Դոնալդ Թրամփը սոցիալական ցանցում։ Մեքսիկայի նախագահի հետ հեռախոսազրույցից հետո Սպիտակ տան առաջնորդը նշում է, որ նրանք զրուցել են երկրների միջև սահմանի, թմրանյութերի ապօրինի շրջանառության եւ առևտրի մասին։ Դոնալդ Թրամփի խոսքով նա շատ արդյունավետ երկխոսություն է ունեցել Մեքսիկայի նախագահի հետ։ Եվրամիությունը Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը ներառել է ահաբեկչական կազմակերպության ցուցակում։ Նրանք ենթարկվում են պատժամիջոցների, այդ թվում ակտիվների սառեցման եւ ճանապարհորդության արգելքի։ Իրանի նախկին շահի որդին Ռեզա Փեհլևը Եվրամիության այս որոշումը դրական է գնահատում։ Նրա խոսքով դա կարևոր քայլ է եւ ընդգծում է այն հանգամանքը, որ պահապանների կորպուսը չունի լեգիտիմություն։ Իսկ Իրանի արտաքին գործերի նախարարը դա կոչում է ռազմավարական սխալ։ Նրա խոսքով ցավալի է, որ Եվրամիությունը ԱՄՆ-ի առաջադրանքով
խնդրանքով կրկին վերադարձել է Իրանի նկատմամբ կարգավորումներ սահմանելուն։ Արաղչին նաև նշում է, որ Եվրամիությունն ունի ընտրողական իրավունք եւ չի արձագանքում Իսրայելի կողմից Ղազայում իրականացված գործողություններին։